Ընտրագրավային փուլը հաղթահարած ու ամբողջ թափով կարոզարշավին նախապատրաստվող Պարուր Հայրիկյանը առաջադրված տեխնացուներից մեկի Անդրեաս Ղուկասյանի տեխնացուներին ուղված ընտրապայքարից դուրս գալու մասին կոչը գնահատել է անպարկեշտ ու վիրավորական։ Բոյկոտի վերաբերյալ խոսակցությունները չեն կարող լինել սպառնական շեշտադրումներով, այդ էր մնացել պակաս, որ ինչ որ նորելուկ ինձ սպառնա, թե եթե դուք բան չանես, հա, Սերժի հետ եմ պատրաստ աշխատել, ով ասեց, որ պատրաստ չեմ աշխատել, ես բոլորի հետ աշխատել եմ ու կաշխատեմ։ Նախագահական ընտրություններում բազմաթիվ տեխնացուների առկայությունը Պարուր Հարիկյանին չի զարմացնում։ Հարիկյանի պնդմամբ դա նրանց ու Հայաստանի ցանկացած 35 տարեկանը լրացած քաղաքացու իրավունքն է, բայց իր նպատակը նախագահական ընտրություններին մասնակցելու հարցում բոլորից տարբերվում է։ Գալու է ձևավորելու ժողովրդավարական նոր մոդելի Հայաստան առանց նախագահի ինստիտուտի, բայց որտեղ նախագահների պակաս չի լինի։ Ես այնպեսի պետություն եմ ստեղծել, որ բոլոր իրենց նախագահ զգան։ Մի քանիսը առաջ են ընկել ժամանակից, և իրենց պրակտիկ արդեն նախագահ են զգում, թող զգան։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։